Այսօր հուզմունքով, ժպիտներով ու մի փոքր տխրությամբ Նինոծմինդայի հանրային թիվ 1, թիվ 2 և թիվ 4 դպրոցներում հնչեց վերջին զանգը։ Դպրոցական բակերը լցված էին ծաղիկներով, շնորհավորանքներով, շրջանավարտների ջերմ հույզերով։ Տարիներ շարունակ դպրոցական կյանքով ապրած աշակերտները հրաժեշտ տվեցին իրենց ամենահիշարժան օրին՝ շնորհակալությամբ հիշելով ուսուցիչներին, դասընկերներին ու դպրոցական անցած ճանապարհը։ Վերջին զանգի առթիվ շնորհավորանքի խոսքով հանդես եկավ նաև Նինոծմինդայի քաղաքապետ Անիվարդ Մոսոյանը։ Քաղաքապետը շրջանավարտներին մաղթեց հաջողություններ, խաղաղ ու լուսավոր ապագա, նշելով, որ այս օրը ոչ միայն հրաժեշտ է դպրոցին, այլ նաև նոր կյանքի սկիզբ։ Նա ընդգծեց, որ երիտասարդների գիտելիքներն ու նպատակները կարևոր դեր ունեն համայնքի ապագայի համար։ Ձեզ բարի երթ, լավ մարդիկ դարձեք, ուր որ կգնաք, ամենակարևորը լույս տարեք ձեզ հետ։ Լույս, ջերմություն, սեր, բարություն և հենց այդ արժեքների վրա անպայման կկառուցեք և կդառնաք լավ մարդ։ Ձեզ բարի երթ, սիրելիներս։ Զգացողությունները շատ խառն են, համարյա ոչինչ չենք զգում, այսքան տարի սպասել ենք այս օրվան, բայց երբ եկել է օրն է հասել, հիմա կարծես թե մի փոքր դատարկություն է, որովհետև չենք պատկերացնում ինչ է լինելու վաղը, մյուս օրը։ Մենք արդեն սովոր էինք 12 տարի անընդմեջ, պիտի ամեն օր գայինք դպրոց, պիտի անընդհատ լսեինք զանգի ձայները, իսկ հիմա այն պահը, երբ հասկանում ենք, որ վաղվանից էլ այս ամենը չի լինելու, փոքր-ինչ տխուր ենք։ Թող գնահատեն ժամանակը, թող չշտապեն մեծանալ, լսեն իրենց մեծերին և ամեն վայրկյանը վայելեն։ Այս 12 տարիները մի ակնթարթի նման թռչելու են և իրենց հասնում է մենակ վայելել ամբողջ ընթացքը և մնացածը արդեն ամեն ինչ իր հունով կընթանա։ Տոնական միջոցառումները սկսվեցին բացման խոսքերով։ Շրջանավարտներին ու ներկաներին շնորհավորանքի և բարեմաղթանքի խոսքեր հղեցին դպրոցի տնօրենները, կարևորելով կրթության, նպատակասլացության ու մարդկային արժեքների դերը երիտասարդների ապագայում։ Նրանք շրջանավարտներին մաղթեցին վստահ քայլերով առաջ շարժվել և երբեք չմոռանալ իրենց դպրոցը։ Впервые переступили порог нашей школы. Мы вас зачислили в первый класс. Для вас прозвенел первый школьный звонок. Сегодня для вас прозвенит последний школьный звонок, который откроет вам дорогу в самостоятельную жизнь. Take your eyes off of me so I can leave. I'm far too ashamed to do it with you watching me. This is never ending. We have been here before, but I can't stay this time 'cause I don't love you anymore. Сегодня, 20 мая 2026 года, в публичной школе номер 2 города Ниносминды проходит торжественное мероприятие «Последний звонок». Сегодня заканчивают свою учебу ученики нашей школы 2008-2009 годов рождения. Сегодня не просто они получают аттестат, о среднем образовании. Сегодня они получают путевку в жизнь. Я преподаваю в этом классе с 5 класса. Я преподаю предмет физическое развитие и спорт. За это время мы не только занимались в классах, но и участвовали в различных спортивных мероприятиях, как школьных, так региональных, так и муниципальных. И не только участвовали, но и достигали успехов, занимали призовые места и выходили победителями. Присоединяюсь ко всем поздравлениям, поздравляю наших учеников с выпуском, желаю им здоровья, счастья, мирного неба над головой и успехов в дальнейшей жизни. Поздравляю родителей, поздравляю своих коллег-учителей с выпуском. Спасибо за внимание. Нам за ручку с мамой не страшно, страшно встретить черного кота. Входит звонок, стихнет на улицах шум голосов и начнется урок. Класс нам пора, только волнуемся, черный котенок. მიხარია, რომ დღეს ვესწრებით ბოლო ზარს. Ուրախ եմ, որ այսօր ներկա ենք Նինոծմինդայի դպրոցում հնչվող վերջին զանգի միջոցառմանը, որտեղ Վրաստանի պատրիարքարանի պանսիոնատի սան Էկա Զեդբնիձեն ավարտեց վրացական դպրոցը և անցնում է կյանքի նոր փուլ։ Ցանկանում եմ ինչպես նրան, այնպես էլ նրա դասընկերներին երջանիկ ու հաջողություններով լի ապագա։ უსურვო ბედნიერი მომავალი, წარმატებული მომავალი და ყოველივე საუკეთესოს უსურვებ მათ. Այսօր, ինչպես ամբողջ Վրաստանում, այնպես էլ մեր դպրոցում հնչեց վերջին զանգը։ Շնորհավորում եմ ամբողջ Վրաստանի շրջանավարտներին այս կարևոր օրվա առթիվ և մաղթում հաջողություններ, առաջընթաց ու արժանապատիվ կյանք անկախ և ուժեղ Վրաստանում։ საქართველოში ცხოვრებას. Վերջին զանգը միշտ մնում է կյանքի ամենահուզիչ ու հիշվող օրերից մեկը։ Այսօր Նինոծմինդայի հանրային դպրոցների շրջանավարտները փակեցին դպրոցական կյանքի մի կարևոր էջ և քայլեցին դեպի նոր ճանապարհ։ Թող նրանց կյանքի ճանապարհը լցված լինի հաջողություններով, խաղաղությամբ ու մեծ ձեռքբերումներով։ Շնորհավորում ենք բոլոր շրջանավարտներին, մաղթելով, որ երբեք չկորցնեն իրենց երազանքների հանդեպ հավատը, իսկ դպրոցական տարիների հիշողությունները միշտ ջերմությամբ ուղեկցեն իրենց։